Եվ Երևանում եւ Փարիզում եւ Նյու Յորքում հնչել են բազմաթիվ մտահոգություններ, եղել են հուզական ելույթներ, եղել են սառը կշռադատված խոսքեր, եղել է սուր քննադատություն, եղել են հավանության խոսքեր եւ սա բնական է։ Ես վստահ եմ, որ այդ մտահոգությունները բխում են հայրենիքի նկատմամբ ստացած ձեր ջերմ սիրուց եւ պատասխանատվության զգացումից, եւ քանի որ շատ բարձր եմ գնահատում ձեր սերը հայրենիքի նկատմամբ եւ պատրաստակամությունը կիսելու պատասխանատվությունը նրա ճակատագրի հանդեպ, եկել եմ անձամբ լսելու եւ խոսելու հայ-թուրքական հարաբերությունների արդի փուլի մասին։